Առանց կանոնների ոչինչ չխնայող պատերազմն այս դեմքն ունի։ Գազայում Իսրայելի հրթիռակոծությունից վիրավորված փոքրիկը փրկվածներից է։ Նման հայացքների կարելի է հանդիպել ամենուր՝ փողոցներում, հողին հավասարված շենքերի փլատակների տակ։ Իսկ սա մանկության ամբողջական պատկերն է։ Նախկին պաղպաղակի մեքենայում հիմա դիեր են հավաքում։ Պաղեստինի արտաքին գործերի նախարարության տվյալներով միայն 3 իսրայելի օդային հարվածների հետևանքով զոհվել է 50-ից ավելի խաղաղ բնակիչ, որոնց մեծ մասը կանայք և երեխաներ են եղել, տասնյակ մարդիկ վիրավորվել են։ Իրավիճակը Գազայի հատվածում աղետալի է, խուտ ճապն անվերահսկելի, հումանիտար աղետ է։ Գազայի հատվածում պաղեստինցիները թաղամասից թաղամաս, քաղաքից քաղաք են գնում, փորձում փրկվել մեռնելուց։ Ջրի պակասը տարածքում ավելի քան 2 միլիոն բնակչի համար կյանքի ու մահվան հարց է դարձել։ Վառելիքի խիստ անհրաժեշտություն է զգացվում։ Զոհերի թիվը Գազայում մոտենում է 3000-ի, Իսրայելի ունեցած զոհերի թիվը 1500-ից ավելի է։ Երկու կողմից վիրավորվել է 12000-ից ավելի մարդ։ Ըստ իսրայելցի զինվորականների, Համասը Գազայի հատվածում 199 պատանդ է պահում։ Պաղեստինի վարչապետ Մուհամեդ Շթայեն միջազգային հանրությանը կոչ է արել միջամտել, որպեսի Գազայի հատվածում անվտանգ միջանցքներ բացվի դեղորայքի, սննդի մուտքի և վիրավորներ դուրս բերելու համար։ Նրա դիտարկմամբ Իսրայելը Գազայի հատվածում ոչնչացման պատերազմ է մղում։ Հումանիտար միջանցքը դեռ անհասանելի մի բան է։ Պաղեստինի պաշտոնական ցանկությանն ի պատասխան այսօր վաղ առավոտյան պաշարված անկլավի հարավում իսրայելական բանակը սպանել է տասնյակ մարդկանց։ Դա այն հատվածն է, որտեղից Իսրայելը խաղաղ բնակիչներին տարհանելու կոչեր էր արել ցամաքային հարձակումից առաջ։ Մարդասիրական միջամտության մասին միջազգային կոչերը գործնական կիրառություն այդպես էլ չեն ունենում։ Այս պատերազմը խորացնում է դաժանությունը, մեծացնում ընդգրկման ծավալները։ Տիգրան Գուրգինյան, ժամը լրատվական։